Հալելույա, հուհ։ Մեր այս տարվա վերջի ծառայությունն է, ու ես մտածում եմ այսօր առավոտ, երբ որ աղոթում եմ, մտածում եմ, միևնույն է 103 սաղմոսից ավելի մեծ բան չի կարա լինի տարվա վերջի, երբ որ մարդը գոհանում է Տիրոջից, ամեն։ Եթե համաձայն ես ինձ հետ, ասա ամեն, ամեն, ամեն։ Ես կարծում եմ 103-րդ սաղմոսը, օրհնիր Տիրոջը, ով իմ անձ։ Եկեք իրայտ ասենք, օրհնիր Տիրոջը, ով իմ անձ։ Եվ իմ բոլոր ներսը, նրա սուրբ անունը, օրհնիր Տիրոջը, ով իմ անձ։ Եվ մի մոռացի նրա բոլոր բարիքները, ամեն, որովհետև տարվա վերջը, դու պետք է անպայման մտածես, թե ինչ է եղել այս տարվա մեջ, խորհես ու օրհնես Տիրոջը իր բոլոր բարիքների համար։ Տարվա վերջում շատ լավ է գողություն ու շնորհակալություն հայտնել Տիրոջը, մտածել, թե Աստված ինչ արել, հիշել, եւ որպեսզի մյուս տարի ավելի օրհնված լինի ամեն մեկի համար։ Ես ուզում եմ կարդամ այս սաղմոս ամբողջությամբ, որ ներում է քո բոլոր մեղքերը, բժշկում է քո բոլոր ցավերը, որ փրկում է քո կյանքը ապականությունից, որ պսակում է քեզ շնորհքով ու ողորմությունով, որ կշտացնում է քո սիրտը բարությունով, եւ քո մանկությունը նորոգում է առյուծի պես, արդարություն է անում Տեր եւ իրավունք բոլոր զրկյալներին, նա իսպար չի բարկանա եւ ող չի պահի հավիտյան, նա չի անում մեզ մեր մեղքերի համեմատ, ասա ալելույա, եւ չի հատուցում մեզ մեր անորությունների համեմատ, այլ որքան որ բարձր է երկինքը երկրի վրա, այնքան զորավոր է նրա գութը իրենից վախեցողների վրա, որքան որ արևելքը հեռու է արևմուտքից, այնքան նա հեռացրեց մեզանից մեր հանցանքները, ինչպես որ հայրը կգտա իր որդու վրա, այնպես գտած է Տերը իրենից վախեցողներին, որովհետև նա գիտե մեր կազմվածքը, հիշում է, որ հող ենք մենք, մարդու օրերը խոտի նման են, ինչպես դաշտի ծաղիկը, այնպես ծաղկում է նա, դե կարելի է մտածել սրա վրա, մարդու օրերը խոտի նման են, ինչպես դաշտի ծաղիկը, այնպես ծաղկում է նա, եւ որ կամին անցնում է նրա վրա, նա էլ չկա, եւ նրա տեղը այլևս չի ճանաչում նրան, բայց Տիրոջ ողորմությունը հավիտենից մինչև հավիտյանս իրենից վախեցողների վրա է, եւ նրա արդարությունը որդկանց որդիների վրա, նրա ուխտը պահողների վրա, եւ նրանց վրա, որ հիշում են նրա պատվիրանքները նրանց կատարելու համար։ Տերը երկնքում հաստատեց իր աթոռը, եւ նրա թագավորությունը տիրում է բոլորին։ Օրհնեցեք Տիրոջը, ով նրա հրեշտակներ, հզոր զորությամբ, որ կատարում եք նրա խոսքը, նրա խոսքի ձայնը լսելով։ Օրհնեցեք Տիրոջը, ով նրա բոլոր արարածներ, նրա տերության ամեն տեղերում, օրհնիր Տիրոջը, ով իմ անձը։ Հալելույա, եթե ուշադրություն եք դարձնում այստեղ վերջի օրհնությանը, որ առաջարկում է օրհնել Դավիթ, ասում է, օրհնեք Տիրոջը, նրա բոլոր արարածներ, սկզբում ասում է, օրհնեք Տիրոջը, նրա բոլոր հրեշտակներ, հզոր զորությամ, որ կատարում եք նրա խոսքը, նրա ձայնը լսելով, օրհնեցեք Տիրոջը երկրորդը, ով նրա բոլոր զորքեր, նրա պաշտոնյաներ, որ կատարում եք նրա կամքը, օրհնեցեք Տիրոջը, ով նրա բոլոր արարածներ, նրա տերության ամեն տեղերում, օրհնիր Տիրոջը, ով իմ անձ։ Տեսեք, քանի կատեգորիայի է բաժանված, քանի խմբի է բաժանված, հրեշտակներ, զորքեր, պաշտոնյաներ եւ արարածներ, եւ վերջում ասում է, օրհնեք Տիրոջը, ով իմ անձ։ Դու ուշադրություն դարձրու, նա իրեն առանձնացնում այս բոլորից, դու հրեշտակ ես, կարո՞ղ հրեշտակ եք Տերի աչքում, դու հրեշտակ ես, իհարկե ոչ, իսկ դու Տիրոջ զորքից ես, իդեք էստեղ Տերը ունի զորքեր, եւ մենք նրա զորքից ենք, բայց ստեղ, որ ասում օրհնիր Տիրոջը, ով իմ անձ, ստեղ առանձնացնում է նաեւ իրան զորքից, որտեւ խոսքը գնում է այն զորքերի մասին, որ Տերը ունի, Տերը ունի հզոր բանակ, եւ ես ուզում եմ այսօր առանձնացնեմ քեզ, դրա համար չեմ ուզում քեզ միանգամից մտցնեմ այդ բանակի մեջ, մյուսները ասում է, բոլոր արարածներ, դու արարած ես, պրիտոմ նոր արարած ես, արարած ես, բայց ես ուզում եմ քեզ այսօր առանձնացնեմ այս ամեն ինչից, որովհետև Դավիթ ասում է, վերջում օրհնիր Տիրոջը, ով իմ անձ, թող հրեշտակները օրհնեն, թող զորքերը օրհնեն, թող արարածները օրհնեն, բայց Դավիթ ասում է, ես մի ուրիշ ստեղծագործություն եմ, ինքը ակնարկում է, որ ինքը ուրիշ ստեղծագործություն է, նամյոք անում, որ օրհնիր Տիրոջը, ով իմ անձ, յուրահատուկ ձևով ինչ-որ մեկն է ինքը, որ տարբերվում է այս բոլոր մնացածներից,
Սա իրականությունը Դավիթը լինելով հին ուխտի մարդ հասկանում էր, որ նոր ժամանակներ է գալիս եւ աստատ ինչ որ բանա պատրաստել, նոր բանա պատրաստել, որ ոչ մեկ դեռ տեղյակ չի, բայց Դավիթը հասկանում էր, որ ինչ որ մի առավելություն կա հրեշտակներից, զորքերից, պաշտոնյաներից, կա ինչ որ մի ուրիշ կատեգորիա, որի մեջ այսօր ես ու դու մտածենք։ Իսկ սկզբից ասում օրտիր Տիրոջ Հովի մած, որ եւ ին բոլոր ներսը նրա սուրբ անունը, ինչ է նշանակում ին բոլոր ներսը, ինչ կա քո ներսում, թոքեր ունես, ասում օրտիր Տիրոջ Հովիմ թոքեր, ես չգիտեմ հրեշտակները թոքեր ունեն թե չէ, օրտիր Տիրոջը թոքեր, ինքը ասում բոլոր իմ ներսը, դուք ասում ես դա հոգևոր է, դա հոգևոր է եւ նաեւ ֆիզիկական է, որտեղ մենք պետք է օրտնենք Տիրոջը մեր ամբողջ մտքով, մեր ամբողջ սրտով, մեր ամբողջ մարմնով, կարողությամբ, որտեղ մեր մարմինը լաստո տաճարը, ամեն օրտիր Տիրոջը իմ բոլոր ներսը, երբ է թոքերը փառաբանում Տիրոջը, գիտեք երբ, երբ որ Աստված ներում է մարդու մեղքերը, մարդը չի ծխում արդեն եւ իր թոքերը սկսում է փառաբանել Տիրոջը, ճիշտ է թե չէ, ամեն։ Իսկ երբ մարդու լյարդը փառաբանում Տիրոջը, երբ որ մարդը թողում է խմելը, որովհետև Տեր իրան ազատել է խմիչքի ազդեցությունից, եւ ինքը ասի, ով լյարդ փառաբանի Տիրոջը, եւ լյարդը ընդդեմից ասում է հալելույա, փառքես որ մեզ կյանք ես պարգևել։ Գիտեք, որտեղ բոլոր ստեղծվածները տարապում են մարդու ձեռը, եւ բոլորը սպասում են, երբ է Հիսուսը ազատագրելու, երբ է Տերը ազատագրելու, լյարդը սպասում է, երբ ազատագրվելու, թոքերը սպասում է, երբ ազատագրվելու, ստամոքսը սպասում է, երբ ազատագրելու, որտեղ վերստին ծնված մարդը ամեն ինչ չի որ ուտում է, կամ ինչ էլ որ ուտում է, սկզբից օրտնում է, գոհանում է, եւ ստամոքսը ընդդեմից սկսում է փառաբանել Տիրոջը, ամեն, որտեղ ամեն ինչ չի որ մենք պետք է ուտենք, պետք է իմանալ, թե ինչ ուտել եւ ինչ է օգտակար, եւ բոլոր աղիքներն են փառաբանում Տիրոջը, պայծախն է փառաբանում Տիրոջը, ձայնն է, ձայնալարերը փառաբանում են Տիրոջը, սա մի նոր կատեգորիա է, լսեք, սա նոր կատեգորիա է, գիտես դու քո բախտը բերել է, իմ բախտը բերել է, մենք մտել ենք այդ կատեգորիայի մեջ, Դավիթ ասում էր, կան հրեշտակներ, կան ստեղծագործություններ, արարածներ, զորքեր, բայց օրտիր Տիրոջը ով իման, ես ասում եմ, հիշում եմ, ուրիշ ֆրուկտ եմ, ասա ես ուրիշ ստեղծագործություն եմ, իսկ եթե դուք քեզ դուր է գալիս այդ բառը, ասա ես ուրիշ պտուղ եմ, ամեն, հալելույա, հիմա տեսեք դու ինչ պտուղ ես, ասա ես բարի պտուղ եմ, հիմա տեսեք արարածներ, հրեշտակներ, ստեղծագործություններ, զորքեր, բայց նոր կտակարանի ժամանակները բացվեց, Պողոս առաքյալը ասում է, ինձ Աստված միատն էս բանը բացել, որ ոչ մեկին չի բացել մինչև հիմա, եւ ինքը ասում է Եպեսացիների մեջ գրում է այդ իր հայտնությունը, թե Աստված ինչ է պատրաստել հրեշտակներից բացի, զորքերից բացի, արարածներից բացի, ինչ որ մի ուրիշ կատեգորիա կա, որ Աստված իր սրտի մեջ պահել էր ժամանակներ ի վեր, որ վերջի ժամանակներում բացի իր սրտի մեջ եղածը, իր սրտի մեջ եղածը Սատանան իմացավ ինչ կա, որտեղ ինքը մի օր Սատանային ասեց, որ ես պետք է ընտանիք ունենամ, ես որոշել եմ ընտանիք ունենամ, ու Սատանան կատաղեց, ասեց, ինձանից մեծ մեկը չպետք է լինի, ես եմ որ պետք է լինեմ, ես քեզանից էլ մեծ եմ լինելու, լսում եք, բայց Աստծո սրտի մեջ կա լինել, լսեք այս խոսքերը, օրտնյալ է Աստված եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ մեզ օրտնեց ամեն հոգևոր օրտություններով, երկնավոր բաներում Քրիստոսով, ինչպես որ ընտրեց մեզ, ասա ընտրեց ինձ, նրանով, այսինքն Քրիստոսով, աշխարհի ստեղծվելուց առաջ, լսեք, աշխարհը չէր ստեղծվել, ոչ մի ստեղծագործություն աշխարհի վրա կար, բայց դու կար իր սրտի մեջ, Տիգրանը կար իր սրտի մեջ, ասա ես Աստծո սրտի մեջ էի, ես ծնվել եմ 1965 թվականին, բայց ես եղել եմ դարերից առաջ, Աստծո սրտի մեջ իմ անունը գրած է եղել, Աստված ճանաչել է ինձ, ասել է, իմ սրտի մեջ մի հատ Տիգրան անունով տղա կա, 65 թվին է ծնվելու, Հայաստանում է լինելու, ծառայելույա նոր սերունդում, նույն էլ քո համար, եւ տեսեք այստեղ գրված է, որ նա ընտրեց մեզ, ինչպես որ ընտրեց մեզ նրանով աշխարհի ստեղծելուց առաջ, որ մենք սուրբ եւ անարատ լինենք նրա առաջ սիրով, մեզ առաջուց սահմանելով,
որ իրեն ուշադի լսի, որթեգիր լինենք, որթի լինենք, այսինքն Հիսուս Քրիստոսի միջոցով իր կամքի հաճությամբ ինքը տենց է ուզել, որ դու իրան որթի լինես։ Ասա, ես որթի եմ իր փառավոր շնորհքի գովաստանքի համար, այսինքն դու պետք է իր շնորհքը գովերքես դարեր ու դարեր։ Գիտես, երբ որ կբացվի քեզ, երբ որ դու կանգնես Հիսուսի առաջ մի օր, քո բերանը չի փակվելու։ Այդ հիմա մենք կարող ենք ստեն նստել, մեկը մեզ ասի, ասա ամեն, մենք էլ ասենք ամեն, ասա ալելույա, ալելույա, էլ ինչ ասենք, դե մի բան էլ ասենք կրկնի, բայց այդ ժամանակ անկախ քեզանից դու մեծարելու ես, փառաբանելու ես ու գովերքելու ես Տիրոջը։ Հալելույա։ Եվ գրված է, որով ունենք փրկություն, նրա արյունով, մեղքերի թողություն իր շնորհքի մեծության չափով, որ ավելացավ մեզանում ամեն իմաստությունով ու գիտությունով, եւ հետագայում Աստված ցույց տալով իր խորուրդը ամբողջ ստեղծագործություններին, Աստված ցույց է տվել, որ ինչ է մտածել իմ ու քո համար։ Հասկանում ես, դու սովորական անձնավորություն չես, դու հասարակ մարդ չես, դու ես աշխարհի մարդկանց նման չես, մի նմանվի իրանց, առանձնացի իրանցից, որտեղ դու Աստծո սրտի մեջ ես եղել դարեր ի վեր, երբ որ ես աշխարհը չես ստեղծել, դու կա իր Աստծո սրտի մեջ, Աստված որոշել էր քեզ որտե գրել։ Եվ այսօր իմ աղոթքից առաջ տարվա վերջում ես ուզում եմ քեզ մի բան ասեմ։ Եթե դու միչեւ մտածել ես, որ ես միայն Աստծո ստեղծագործություն եմ, դու չարաչար սխալվում ես, դու ավելի ես, քան թե ընդամենը ստեղծագործությունը։ Ստեղծագործություններ շատ կան, բայց որդիներ ոչ, որդիները սահմանափակ են։ Գիտեք ինչ կան, որ ստեղծագործություններ կան, կան ստեղծագործություններ, որոնք այստեղ դաշ գրած չեն, սերով բներ, քերով բներ, մենք գիտենք, լսել ենք դրա մասին, ինչ-որ կենդանների դեմքով ստեղծագործություններ, որոնց մենք չենք էլ տեսել, չենք էլ պատկերացնում դա ինչ է, հրեշտակներ, ինչ-որ զորքեր, բանակներ, եւ կան արարածներ, ստեղծագործություններ, դու բոլորից առավել ես։ Ես չգիտեմ հրեշտակի մեջ ինչ կա, հրեշտակն էլ չգիտի իմ մեջ ինչ կա, բայց ես մի բան գիտեմ, որ ես ունեմ առավելություն, որդին ավելի առավել է, ավելի ունի առավելություն, քան թե ծառան։ Լսում ես, դու որդի ես, եւ ես ունեմ քեզ այսօր կոչ անեմ, որ քո ներսը, քո ամբողջ էությունը այսօրվանից հետո սկսի փառաբանել Տիրոջը, որտեղ դու այսօրվանից հետո հասկանալով, որ դու որդի ես, դու կազատագրվես այն բոլոր բաներից, որ խանգարում է քեզ փառաբանելու Տիրոջը։ Ամեն։ Խմող մարդու լյարդը չի կարող փառաբանել Տիրոջը։ Դավիթ ասում է, իմ ողջ ներսը փառաբանի Տիրոջը, ով իմ անձ փառաբանի Տիրոջը, որտեղ իմ լյարդը պատկանում է Տիրոջը, իմ թոքերը պատկանում է Տիրոջը, իմ ձայնալերը պատկանում է Տիրոջը, իմ աչքերը պատկանում է Տիրոջը, իմ միտքը պատկանում է Տիրոջը, եւ ինչ որ իմ մեջ կա, ամեն բան պատկանում է Տիրոջը։ Եթե դու քո ամեն ինչը տվել ես Տիրոջը, դու կարող ես փառաբանել Տիրոջը։ Ինչի՞ չեն փառաբանում Տիրոջը, որտեղ իրենց ամբողջ ունեցվածքը դեռ Աստծուն չի։ Իմ ձեռքերը Տիրոջինն է, դրա համար ես կարող եմ բարձրացնել իմ ձեռքերը։ Իմ ոտքերը Տիրոջինն է, դրա համար ես կարող եմ Դավիթի պես պարել Տիրոջ առաջ, որտեղ իմ ոտքերը պատկանում է Տիրոջը։ Իմ ձայնը պատկանում է Տիրոջը, դրա համար ես կերքեմ Տիրոջ համար։ Ես ավել եմ, քան թե հրեշտակները, ես ունեմ առավելություն, քան թե բոլոր զորքերը, քան թե բոլոր ստեղծագործությունները։ Ես ստեղծագործություն եմ, բայց ես Աստծո որդի եմ, որտեղ դարեր առաջ Տերը նախասահմանել է ինձ, զգալով այս մեծ պատասխանատվությունը իմ վրա, ես ուզում եմ ազատագրվել։ Մուտք գործեմ 2014 թվականը, ազատագրված, ամեն աղբից, ամեն մտքից չար, ամեն ինչի դիչոր խանգարում է Աստուն երկրպագելու, փառաբանելու համար։ Հալելույա։ Դու ստեղծագործություն չես, դու որդի ես։ Եկեք ոտքի կանգնենք, որդիներ, դու որդի ես, դու որդի ես, պահիր քեզ որդու նման, քայլիր որդու նման, խոսիր որդու նման, ծառայիր որդու նման, սիրիր Հիսուսի նման, բարիր Դավիթի նման, աղոթիր Դանիելի նման, որտեղ դու որդի ես։ Մենք մտել ենք այդ կատեգորիայի մեջ, մենք մտել ենք այդ օրդնության մեջ, որ մեր մտքով անգամ չեր անցնի։ Լսի, դու հասարակ մարդ չես, դու ուրախանում ես սրա վրա, ասա ցուրտ է, բայց ուրախանում եմ։ Գիտեք, մրսած մարդիկ են մեկ-մեկ ուրախանում։ Հալելույա, հալելույա, հալելույա։ Գիտեք, որ երգը երգենք, այսօր օրդի Տիրոջը ով իմ անձ, այս երգը,
ամբողջ սրտով, եթե քո թոքերը մինչև հիմա հələ Տիրոջը չէին պատկանում, այսօրվանից ուղղակի տուր քո թոքերը Տիրոջը։ Եթե ինչ աշխում թոքերը տա Տիրոջը, թող այդ ամեն բաները, դա Տիրոջինն է։ Դու որդի ես, որդիները ավելի են, քան թե մնացած ստեղծագործությունները, դա պատկանում է Տիրոջը։ Եթե դու իշխում եք մեկ խաղում ես խմիչքի, դսի թող դա, թող դա, որովհետև դու որդի ես, քո լյարդը թուրդր, որ փառաբանի Տիրոջը։ Ամեն։ Թուրդր քո աչքերը փառաբանեն Տիրոջը, մի նայիք եղտոտ բաներ։ Թուրդր քո ականջները փառաբանեն Տիրոջը, լսեն Տիրոջ ձայնը, մի լսի վատ բաներ։ Այլ մանավանդ գողություն, փառաբանի Տիրոջը ամեն ժամանակ, ու քո ողջ ներսը Դավիթի պես կփառաբանի Տիրոջը։ Հալելույա, եկեք երկրպագենք Տիրոջը, օրհնենք Տիրոջը։ Հալելույա, հալելույա։ Հիմա Դավիթի նման, եթե դու որոշում ես կայացել արարածներից փոխվել որդու մեջ, հավատքով վերցրու ես այսօրվանից, ես թողում եմ այն ամենը 2013 թվականում պատմության գիրքը։ Եվ անցած ճամփաներ ու փառաբաներ։